Ծաղիկներ, ջերմ շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ։ Այսօր պարզապես մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը։ Ծաղիկների մեծածախ վաճառքի շուկայի մոտ աշխուժությունը սկսել էր դեռ երեկվանից, ովքեր էլ չեն հասցրել, այսօր մի կլորիկ գումար են վճարում, ոչ այդքան կլորիկ ծաղկեփնջի համար։ Քչերը գիտեն, որ մարտի 8-ն իսկ զբան է նշվել է որպես աշխատավոր կանանց միջազգային օր գերմանացի հեղափոխական Կլարա Ցետկինի նախաձեռնությամբ։ Օրը խորհրդանշում է կանանց իրավունքների համար պայքարը։ Արդյոք Հայաստանում պաշտպանված են կանանց իրավունքները, փորձել ենք ճշտել քաղաքացիներից։ Ներեկեք չմանրանանք այսօրով, եթե մանրում չեմ ուզում էլ ինտերվյուտան պրոստ։ Իհարկե կարող են, կանեք երկիրը կարող են ղեկավարել, միանշանակ։ Հայաստանում կանանց իրավունքները պաշտպանված են, ցես։ Այո։ Այո։ Ոչ այնքան, ինչքան կցանկանայի։ Պաշտպանված է, բայց ի՞նչ։ Ոչ բոլոր իրավունքներ։ Մենտալիտետ, հայկական մենտալիտետ։ Աշխատանքի սկզբից տղամարդ արդեն նայում ընդունում, հետո կանանց։ Մասա։ Խնդիր չկա։ Շատ գոհ ենք։ Իմ կարծիքով կանանց իրավունքները Հայաստանում պաշտպանված չեն։ Եվրոպական, նույնիսկ շատ աֆրիկյան երկրներում այնպիսի օրենքներ են ընդունված, որ կանայք բաժանումից հետո իրավունքներ են ունենում։ Կարիք չի լինում գնալ, փնտրելու ինչպես գոյատևել փոքր երեխաների հետ։ Հայաստանում և Ռուսաստանում դա լուրջ խնդիր է։ Եթե պոզիտիվ իրավունքի մասն ենք խոսում, այո, կարգավորումներ կան, բայց կիրարկման մեծ խնդիրներ կան, նույնիսկ ընտանեկան բռնության օրենքի ընդունումից հետո։ Դե հիմնական խնդիրը կանանց իրավունքների հետ կապված սովորաբար ընտանեկան բռնության դեպքերն են լինում։ Եվ սովորաբար նաև խտրականություն, այդ թվում նաև աշխատանքային իրավունքի բնույթով պայմանավորված։ Հայաստանում 2022 թվականին կանանց կեսից ավելին 620 000 կին աշխատանք չի ունեցել ու չի փնտրել, հիմնականում զբաղված լինելով տնային տնտեսությամբ։ Հայաստանում կանայք շաբաթական մինչև 58.5 ժամ ծախսում են տնային աշխատանքներ կատարելու վրա՝ լվացք, արթուք, տան մաքրման աշխատանքներ, սննդի պատրաստում և այլն։ Այն դեպքում, երբ տղամարդիկ այդ աշխատանքների վրա ծախսում են առավելագույնը շաբաթական 28.4 ժամ։ Ամբողջ աշխարհում կանայք տարեկան չեն ստանում 10.9 տրիլիոն դոլար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բազմից է ընդգծել կանանցների բարձրացման, կառավարության համակարգում կանանց ներգրավման և երկրի զարգացման գործում կանանց պոտենցիալի լիարժեք օգտագործման կարևորությունը։ Այսօր ուրախությամբ և հպարտությամբ ենք արձանագրում, որ Հայաստանի բազմաթիվ կանայք ներգրավված են տնտեսական գործունեության մեջ և ամենօրյա ստեղծարար աշխատանքով արժեք են ստեղծում, հարկեր վճարում։ Այսօր բազմաթիվ կանայք ներգրավված են իրավապահ համակարգում, ծառայում են ոստիկանությունում և բանակում, ու մենք ուզում ենք, որ նրանց թիվը մեծանա, որովհետև դա բխում է մեր երկրի շահերից։ Այսօր բազմաթիվ կանայք պետական բարձր պաշտոններ են զբաղեցնում, ու կարևոր է նաև ընդգծել, որ այդ պաշտոններում նրանց հայտնվելու պատճառը կին լինելը չէ, այլ լավ մասնագետ, կառավարիչ, կազմակերպիչ, գործիչ լինելը։ Իսկ հիմա թվերով։ Ըստ վիճակագրական կոմիտեի ղեկավար պաշտոններ զբաղեցնողների մեծ մասը տղամարդիկ են։ Գործադիր իշխանությունում 12 նախարարներից միայն 2-ն են կանայք՝ առողջապահության և կրթության գիտության, մշակույթի և սպորտի նախարարները։ 48 փոխնախարարներից 37-ը տղամարդիկ են, միայն 8-ը կանայք։ Ազգային ժողովում գործում է քվոտավորման սկզբունքը։ Այսպիսով խորհրդարանում կանայք կազմում են 34%, 108 պատգամավորներից միայն 38-ն են իգական սեռի ներկայացուցիչներ։ Գրեթե նույն պատկերն է նաև դատական իշխանությունում։ 2022 թվականին 389 դատավորներից միայն 93-ն են կանայք։ Կանանց ռեսուրսային կենտրոնի գործադիր տնօրեն Անուշ Պողոսյանը նշում է, կարծրատիպային մոտեցումները, սեռով պայմանավորված խճական վերաբերմունքը հաճախ հետ է պահում կանանց ղեկավար պաշտոնների հավակնելու մտքից։ Շատ անգամ այդ հասարակության մեջ իշխող կարծրատիպերը և նախապաշարմունքները, որ կանեք չեն կարող, ի վիճակի չեն, թե իրենց, չգիտեմ, կրթվածության, թե նաև շատ հաճախ բերում են փաստը, որ իրենք շատ էմոցիոնալ են և չեն կարողանում ներգրավեն, ասենք, որոշումների կայացման մակարդակում, թերևս հակառակն է, շատ անգամ մենք տեսնում ենք, ինչ է կատարվում նույն ազգային ժողովում, երբ տղամարդիկ են ինչ-որ բան որոշում։ Նյախոսքով զարգացած երկրների օրինակով կարող ենք տեսնել, որ երբ կանայք ներգրավված են խաղաղաշինության կամ այլ պրոցեսներում, դրական արդյունքներ ունեն։
քանի որ կանանց վրա է նաև դրված երեխաների զբաղվածությամբ ահելու հարցը, շատ անգամ չեն կարողանում սովորական նաև այդ ժամերը դասավորեն, որովհետև տարական մի հատ մանկապարտեզի ժամ պետությունը առ այսօր չի կարողանում լուծի, կամ շատ անգամ այնպիսի հերթեր են լինում, որ երեխաներին այնքան ուշ են վերցնում 4-5 տարեկանից, երբեմն նաև իրենց մարմնի որոշումներում իրավասություն չունեն, շատ անգամ կախված են իրենց ամուսինների կամ զուգընկերների կողմից թելադրվող որոշումներին։ 2019 թվականին վարչապետ Փաշինյանը հայտնեց կանանց հարցերով խորհուրդ ստեղծելու մասին, որի ղեկավարը սակայն կրկին տղամարդ նշանակվեց՝ Տիգրան Ավինյանը։ Խորհրդի առաջին նիստը տեղի ունեցավ նույն տարվա դեկտեմբերին։ Բռնությունից եւ ատելությունից զերծ միջավայր, խտրականության բացառում, կանանց տնտեսական զորեղացում, խոստումները բազմաթիվ էին։ Կարծում եմ գաղտնիք չէ որևէ մեկի համար, որ կանայք ունեն մարդկային կապիտալի մեծ ներուժ, որը սակայն բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով չի իրացվում։ Եվ պետությունը հանրային լայն համագործակցության միջոցով պետք է ապահովի կանանց մարդկային կապիտալի իրացման համար անհրաժեշտ պայմանները։ Այս խոստումների շուրջ 2 տարի անց փոխվարչապետ Ավինյանն ազատվեց պաշտոնից եւ շարունակեց իր աշխատանքը Երևանի քաղաքապետարանում։ Այստեղ արդեն խճականությունից զերծ միջավայրի ու բռնության դեմ պայքարի փոխարեն մարտի 8-ի առիթով կանանց 1 օր հասարակական տրանսպորտից անվճար օգտվելու հնարավորություն ընձեռվեց։ Ստեղծված կանանց խորհրդի մասին էլ գրեթե մոռացվեց։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչը մեզ հետ զրույցում վստահեցրեց, կանանց հարցերով խորհուրդը կա եւ գործում է։ Նախագահն էլ այժմ Տիգրան Խաչատրյանն է։ Հանդիպում են ունենում տարեկան 1 անգամ, որը սակայն նախորդ տարի չի կայացել սեպտեմբերյան դեպքերի պատճառով։ Նախարարության ներկայացուցիչի խոսքով բացի խորհրդից կա նաև դրանից աշխատանքային խումբ, որն ավելի հաճախ է հանդիպում։ Աշխատանքային խումբը ավելի ինտենսիվ է հանդիպում, առնվազն տարեկան 3-4 անգամ, եւ ինքը միջ գերատեսչական խումբ է համարվում տարբեր ոլորտային գերատեսչությունների հիմնականում վարչության պետեր կամ բաժնի պետեր են ընդգրկված լինում։ Ներկա պահին խորհուրդը ու դրանից աշխատանքային խումբը զբաղված է գենդերային հավասարության ռազմավարության ստեղծմամբ, վստահեցնում է Սոֆի Բոստանչյանը։ Հենց այս ռազմավարության մշակման գործընթացը վերապահված է աշխատանք խորհրդի և խորհրդինգից աշխատանքային խմբին, այսինքն ամբողջ մշակման պրոցեսը համատեղ ենք իրականացել։ Նախարարության պաշտոնյան նշում է, նաև համագործակցում են մասնավոր սեկտորի հետ։ Ինչպես խորհուրդը, այնպես էլ խորհրդինգից աշխատանքային խումբը, բացի պետական գերատեսչություններից, իր մեջ ունի նաև մասնավոր հատվածի ներկայացուցիչներ, մասնավորապես ոլորտում ակտիվ գործունեություն ծավալող հասարակական կազմակերպություններ։ Խորհրդի կազմում ներգրավված Անուշ Պողոսյանը, որը խորհրդում հենց հասարակական սեկտորը ներկայացնողներից է, չի հիշում վերջին հանդիպումը երբ է եղել։ Նրա խոսքով այն կարծես թե չի գործում։ Մենք շատ ոգևորվեցինք սկզբից, որ այսպիսի խորհուրդ է ձևավորվում եւ կարեւորեցինք, որովհետեւ այսինքն կարեւոր էր մեզ համար ներգրավել։ Սա նաեւ լավ հարթակ էր, որպեսզի մենք կարողանայինք բարձրացնել մեր բոլոր հարցերը եւ ինչ որ ձևով լուծումներ կարողանայինք քննարկել, բայց արդեն երկար ժամանակա, երկար տարիներա չի գործում եւ որևիցե ինֆորմացիա եւ տեղեկություն չունենք այս առնով։ Անուշ Պողոսյանի խոսքով հանդիպումները եղել են մի քանի անգամ, այնուհետև դադարեցվել են։ Բացի այդ, ըստ Պողոսյանի, կանանց ռեսուրսային կենտրոնը նաև ներգրավված է մի շարք այլ խորհուրդներում՝ առողջապահության, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունային կից գործող եւ փորձում են այստեղ եւս իրենց հարցերն ու դիտարկումները բարձրաձայնել։ Շատ անգամ վախենում այդ բառը ասեմ, բայց ոչ բոլոր խորհուրդներում են այդ բոլոր առաջարկները լսում կամ հաշվի են առնվում։ Կանանց հարցերով խորհրդի աշխատանքի ու կանանց իրավահավասարությանն ուղղված կառավարության ջանքերի արդյունքները որքանով են գոհացուցիչ, ցույց կտա ժամանակը։ Իսկ մինչ այդ հիշենք, ծաղիկներն ու նվերներն իհարկե հաճելի են, ինչպես մարտի 8-ին, այնպես էլ մյուս օրերին, բայց կանանց համար հավասար հնարավորություններն ու խտրականությունից ու բռնությունից զերծ միջավայրն է սիրո եւ հարգանքի լավագույն ցուցիչը։